Խնապատում տղամարդիկ հավաքվել են համայնքապետարանի մոտ, մինչև երբ են ահու վախով ապրելու երեխաների հետ, երբ թշնամին արկ է գցում անգամ դպրոցի ուղությամբ։ Միայն այսօր Ադրբեջանը երկու տարբեր ժամի թիրախավորել է գյուղը։ Ցերեկը 3 հական է արձակվել գյուղի ուղությամբ, երկու արկ ընկել է փառուխ գյուղի տարածքում, տուժածներ չկան։ Առավոտյան 10:20-ին երկու արկ է գցել թշնամին Խնապատ գյուղի դպրոցամերձ տարածքում։ Ենթադրաբար 60-60 մմ-անոց ականանետերն էր, որ քանի օրա խրամորթի ուղությամբ մեր ուղությամբ կրակում է, նույն 3 մմ-ն է եղել։ Համայնքապետն ասում է, թշնամին կրկնում է 90-ականների սցենարը։ Այն ժամանակ էլ նախ փոքր դրամաչափի զենքերից էին կրակում, հետո ավելի խոշոր։ Քարից սկսել ենք, հետո ինքնաշեն զենքով, հետո արդեն ավտոմատներով։ Կրակոցի ձայնից աչք չեմ փակում նաև թաղավարդում։ Կրակոցները միշտ այնում, բայց կոնկրետ քշերից ավելի շատ այլ այլ։ Մեկան 15 պակաս, մեկին կեսին պենին վեր սկսալոն, մին խլա վախտլի լուսադեմին էլ միացրալոն իրանց աղոտքը։ Թաղավարդում այսօր ադրբեջանցիները բարձրախոսով գյուղը լքելու սպառնալիքներ են հնչեցրել։ Ավելի վաղ հրամորցիներին ու նորաշենցիներին էին հայերենով հորդորել թողնել հեռանալ տներից։ Կոզի մնամ, շտեղ քինիմ ես, մինա ես իմ ամեն ինչս թողալն վերին թաղավարդում։ Գոնը ես մի կտոր հողը մնամ ու կստեղ աշխատին, երկավորին մը աշխատում, մեր դպրոցի երեխաները դպրոցքյան։ Արցախի իշխանությունը հորդորում է քաղաքացիներին խուճապի չմատնվել, ինքնապաշտպանական ջոկատներ ստեղծելու կարիք չկա։ Վստահեցնում են ռուս խաղաղապահների հետ միասին, անում են ամեն ինչ խնդիրներն արագ լուծելու համար։ Կարմիր շուկայում բնակիչների հույսը Աստված է։ Աստծո զորությունը մեծ է, մեզ պահմա։ Գանը Մովսիսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։